Ուրախ եմ, որ կրկին Երևանում եմ, սա պարզապես համերգ չէ, ես եկել եմ իմ հայ ընկերներին տեսնելու և շփվելու համար, ասաց Իոսիֆ Կոբզոնը։ Հայաստանի հետ կապված լավ հիշողություններ ունեմ։ Դեռ զինվոր էի, զինվորական համազգեստով գալիս էի համերգների և չէի էլ կարող ենթադրել, որ մի օր պրոֆեսիոնալ երգիչ կդառնամ և անհատական համերգներ կունենամ Հայաստանում, ասաց արտիստը։ Я на втором году службы служил в ансамбле песни и пляски. Հայերի եւ Հայաստանի հետ ընկերությունը սկսվեց զինվորական ծառայությանս երկրորդ տարում, երբ զինվորական երկու պարի անսամբլի հետ համերգներով շրջագայում էինք ողջ Կովկասում։ Առաջին անգամ 1957 թվականին եմ եղել Հայաստանում։ 1957 году. Ռուսաստանի Դաշնության ժողովրդական արտիստ դաշնակահար Ալեքսեյ Յևսյուկովի նվագակցությամբ Կոբզոնը կատարեց Առնո Բաբաջանյանի, Միքայել Թարիվերդիևի, Ալեքսեյ Հեքիմյանի, Անդրեյ Բաբայևի եւ այլ կոմպոզիտորների հայտնի ու սիրված երգերը։ Началась моя дружба с композиторами армянами. Սովորելու տարիներին սկսվեց իմ ընկերությունը այն հայ կոմպոզիտորների հետ, որոնք բնակվում էին Մոսկվայում։ Այս համերգն առիթ է, որ մեկ անգամ ևս հիշեմ նրանց։ Երևանում է բնակվում իմ կրտսեր ընկեր Ռոբերտ Ամիրխանյանը, ես ճանաչում էի նաև Արամ Խաչատրյանին։ Իոսիֆ Կոբզոնն իր բազմամյա գործունեության ընթացքում ամենատարբեր ոլորտներում է իր ուժերը փորձել։ Պատանեկության տարիներին եղել է բոքսի չեմպիոն, Գնեսիների անվան երաժշտական ակադեմիայում ուսանելու տարիներին աշխատել է կրկեսում, հիմա էլ Ռուսաստանի խորհրդարանում պաշտպանում է հասարակության շահերը։ Բեմն ինձ համար թմրադեղի պես մի բան է, որքան էլ ուզում ես հրաժարվել, չի ստացվում։ Կատակությունը չափազանց մեծ է։ Գրեթե 20 տարի որոշում եմ թողնել մեծ բեմը, բայց միևնույն է ամեն անգամ վերադառնում եմ, ասում է Կոբզոնը։ Իոսիֆ Կոբզոնը ԽՍՀՄ պետական մրցանակի դափնեկիր է, արժանացել է հայրենիքին մատուցած ծառայությունների և ժողովուրդների բարեկամության շքանշանների։ Նա նաև Սպիտակ քաղաքի պատվավոր քաղաքացի է և Մեսրոպ Մաշտոց պատվո շքանշանակիր։ Առաջիկայում երգիչը մտադիր է Սպիտակում մատուռ կառուցել։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։